համոզված ես, որ հաղթելու ես։ Պետք է փորձեմ։ Անդադար մարզումներ, անսահման նվիրում ծանրամարտին, հաղթանակ, հետո սեր, ընտանիք, դաժան ավտովթար առողջական ծանր հետևանքներով։ Ես տանգ։ Պետք է օլիմպիադա։ Շատ ափսոս, որ հայկական սպորտը կորցրեց նման մարզիկի։ Վերականգնողական բարդ փուլ համառ անկոտրում կամք հավատ սեփական ուժերի եւ իվերուս տրված առաքելության նկատմամբ։ Իրադարձություններն այսպիսի զարգացում ունեն աշխարհի չեմպիոն, Եվրոպայի կրկնակի չեմպիոն Նազիկ Ավդալյանին նվիրված մեդալի հակառակ կողմը առաջին հայկական սպորտային դրամային։ Ֆիլմի գլխավոր հերոսուհին պրոդյուսերը, ռեժիսոր եւ սցենարի հեղինակը Աննա Մաքսիմն է։ Ըստ նրա, մեր ժամանակի հերոսի կյանքը վավերագրող ֆիլմի գաղափարի հիմքում հարցեր են, որոնց պատասխանը յուրաքանչյուր հայ պետք է տա իր ապրելակերպով, ստեղծագործական մտքով ու ոգով։ Հարցերը հետևյալն են. Ինչ եմ ես ուզում, ինչն է ինձ խանգարում դա անել, եւ ամենակարևորը, որպես հայ մարդ, ինչքանով է դա նպաստում Հայաստանի Հանրապետության բարօրությանը։ Կարծում եմ Նազիկ Ավդալյանը այս երեք հարցերին իր օրինակով պատասխանել է։ Մենք էլ մեր ֆիլմով կփորձենք այս միտքը, այս գաղափարը տարածել մարդկանց մեջ։ Իսկ իմ անունից կասեմ, որ ես իմ ամենանվիրականը դրել եմ խաղատախտակին, մենակ մի նպատակով, որ այս գաղափարները տարածվեն։ Վերջին տարիներին ծանրորդուհին բազմիցը ստացել էր իր մասին ֆիլմ նկարելու առաջարկներ, որոնք մերժել էր, բայց հոգու խորքում միշտ ցանկացել էր գեղարվեստական ժանրում ներկայացնել իր կյանքն ու մարզական ճանապարհը։ Հենց առաջի անգամ ես ասեցի, որ Աննա ջան, այս ծանրածողը բարձրացնելը, տեխնիկային տիրապետելը, մարզիկի մասի ֆիլմ նկարելը հեշտ չի։ Ու ես անընդհատ այդ պարապմունքների ընթացքում կասկածում էի, միգուցե դատարեցվեն մարզումները և չի լինի ֆիլմը, բայց ուրեմն պետք է լիներ։ Աննան էլ բնավորությամբ շատ ուժեղ է ու ընթացքում իմ հավատը էլ ավելի ամրապնդվեց։ Հանրային մարդ լինելով Նազիկը միշտ ծածուկ է պահել անձնական կյանքը, սակայն ընդունելով, որ սա ֆիլմ է հիմնված բացառապես իրական փաստերի վրա, անկեղծ, բաց, դրամատիկ կերպով ներկայացրել է ամեն ինչ։ Այն ամեն ինչը, ինչ ներկայացված է ֆիլմում, չափից դուրս անձնական է, և այդ մասին ես նույնիսկ իմ ամենամտերիմ, ամենահարազատ մարդկանց հետ երբեք չեմ կիսվել։ Ասիկին վերջին շանսս է, պետք է պարապեմ։ Ֆիլմի գլխավոր դերակատարներն են Սոս Ջանիբեկյանը, Խորեն Լևոնյանը, Մկրտիչ Արզումանյանը, Բաբկեն Չոբանյանը, Դավիթ Հակոբյանը, Արտաշես Ալեքսանյանը։ Ինչպես իրական կյանքում, այնպես էլ ֆիլմում առանցքային դեր ունի Նազիկի անձնական մարզիչը։ Արտաշես Ալեքսանյանը մինչև նկարահանումները հանդիպել է Նազիկի մարզչի հետ, որ կարողանա ճիշտ ու ամբողջական ներկայացնել նրա կերպարն ու ազդեցությունը Նազիկի կյանքում։ Պատրաստ ես։ Մենք չենք գիտակցում առայժմ մեր հասարակությունը, մենք այստեղ նստածներս էլ չենք գիտակցում, թե ինչ լեգենդի հետ գործ ունենք, ինչ լեգենդար մարդ է նստած մեր կողքը, որովհետև իրա օրինակը համամարդկային օրինակ է, իրա օրինակով համամարդկային դաստիարակություն պետք է ստանա ողջ աշխարհի, թե մարդիկ, թե երեխաները, թե դպրոցականները, թե սպորտսմենները, որովհետև սա մարդկային զգացմունքների, մարդկային էմոցիաների, մարդկային սիրո խնդիր է բարձրացնում։ Սա ամենակարևորը, որ եթե մեծ սեր չունենաս, չես հասնել նպատակին, ինչ որ դու ձգտում ես, ինչին որ դու ձգտում ես։ Ամուսնու դերակատարը Սոս Ջանիբեկյանն է, ըստ նրա ֆիլմում ներկայացված է բացառիկ հայ կնոջ կերպար, որն իր ազգին հաղթանակներ նվիրելու պատասխանատվություն է ստանձնել։ Կարիերիստ կնոջ մասին չէ, այլ չհանձնվող կնոջ մասին է, ով ոչ թե կարիերայի համար վերցրել է այն գաղափարախոսությունը, որ նպատակը արդարացնում է միջոցները, այլ ինքը հետևում է իր առաքելությանը։ Այդ պատմությունը արդեն ինքնին տարբերվում է։ Ֆիլմն արդեն ցուցադրվում է Հայաստանի բոլոր կինոթատրոններում։ Ծաղկանուշ Միրզոյան, Ջիայթաբեթյան, Լուրեր։